Alisa Krolik Ahçiker. Kocak Ahçik. Puçik Uluk. Akanç. İlik. Gündak. Glor. Arif. Orak. Ne Ahçiker vorofetev Alisan Ahçika amuna. Ne Ulunker vorofetev ne amente hınnumer. Ne Puçikir vorofetev ne glor humer. Նա կոճակ է, որտև միշտ գլորվում է։ Ինքը օղակ է, որովհետև ինքը օղակի պես գլորվում է։ Նա կարողանում է ժամացույցի մեջ մտնել։ Նա կարողանում է շշի մեջ մտնել։ Նա կարողանում է թանաքամանի մեջ մտնել։ Նա կարողանում է ժամացույցի մեջ մտնել։ Նա կարողանում է դարակի մեջ մտնել։ Նա կարողանում է գրպանի մեջ մտնել։ Նա կարողանում է վազի մեջ ընկնել։ Նա կարողանում է շշի մեջ մտնել։ Նա կարողանում է պայուսակի մեջ մտնել։ Նա կարողանում է ծայրագրիչի մեջ մտնել։ Նա կարողանում է փուչիկի մեջ մտնել։ Նա կարողանում է գրչաթուփի մեջ մտնել։ Եթե ես Ալիսա գլորի կլինեի, կմտնեի զարդուտիչի մեջ։ Տեսնենք ինչ կա այս ատտտտ տկտոկում է տկտկ տկ Սալիսա գլորի կլնե, ես կմտնեի մարդու բերանի մեջ, դնա ինչ կա մարդու մեջ։ Եթե սա Ալիսա գլորի կլինե, ֆուտբոլ քան երեխեքը, ես կգլորվեի իրան հետևից, գնդակ հետևից կգլորվեի, կնգնեի գնայ։ Ես եթե Ալիսա գլորի կլինեի, պատոհանից դուրս կգնայի, որ տեսնեի աշխարհում ինչ կա չկա։ Եթե ես Ալիսա գլորի կլինեի, կմտնեի կարմիր գլխարկի զամբյուղի մեջ, որպեսզի կարմիր գլխարկի հետ գնայի տատիկի տուն։ Եթե ես Ալիսա գլորի կլինեի, ամենտեղ կմտնեի։ Եթե ես Ալիսա գլորի կլինեի, կմտնեի համակարգիչի մեջ, տեսնա ինչ կա։ Եթե ես Ալիսա գլորի կլինեի, ես գնդիկ ոքոնիկի հետ կվազեի։ Եթե ես Ալիսա գլորի կլինեի, սարին կբարձրանայի ու կգլորվեր Սարից։ Եթե ես Ալիսա գլորի կլինեի, կմտնեի ջրաներկի մեջ, որ գունավորվեիր։ Եթե ես Ալիսա գլորի կլինեի, ձեր մեջ կգլորվեի, կդառնայի ծմեր մարդ։ Եթե ես Ալիսա գլորի կլինեի, երեխաները ֆուտբոլ խաղային ու կուրախանային։ Եթե ես Ալիսա գլորի կլինեի, ես գնդի բոքոնիկին ման կգլորվեի։ Ես եթե Ալիսա գլորի կլինեի, արիվ կդառնայի մարդկանցուն գործի կհարցնեի։ Ես եթե Ալիսա գլորի կլինեի, կբարձրանայի ծառի վրա, կգնեի հատակին և կջարդվեր հատակը։ Ձիհի։ Ձիհի։ Ես ասել սկական։